Պարոն Եղոյան, ուզում եմ նախ անդրադառնանք երեկ Նիկոլ Փաշինյանի հարցազրույցում, մասնավորապես երկաթուղու հետ կապված հարցին։ Այնտեղ կար հետաքրքիր դիտարկում, որ մենք սպասում ենք ռուսների հետ կապված որոշակի գնահատականին, ասաց, որ դրա քաղաքական դրական արձագանք կա, բայց նաև արձանագրեց, որ մենք չենք կարող սպասել և դա այս իրավիճակում պետք է, ես կարող եմ բառացի մեջբերել, որպեսզի խնդիր Բառացի պետք չի, դուք միտքը փոխանցեք, էլի, բառացի։ Հա, արդյոք հիմա Ես միտք, ես գիտեմ ինչ է ասել, բայց դուք ոչ թե այդ բառը ասեք, որ չեք կարող սպասել, բա հիմա դե հարցը ձևակերպեք, պատասխանեմ։ Հիմա ուզում եմ հասկանալ, մինչև երբ Հայաստանի իշխանությունը սպասելու Ռուսաստանի արձագանքին։ Տեսեք, վարչապետը խոսել է երկու մրցակցող նախագծերի մասին, որոնք ռազմավարական նշանակություն ունեն տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման համար, և այդտեղ շատ հստակ ասել է, որ մենք հստակ շահառու ենք և այդ մի քանի կիլոմետրը պետք է ինչքան հնարավոր է շուտ վերականգնվի, վերակառուցվի, որպեսզի մենք հնարավորություն ունենանք աշխարհին, բոլորին, այդ թվում և Ռուսաստանին, արևելքին, արևմուտքին, հյուսիսին, հարավին, ունենանք ենթակառուցվածք առաջարկելու իրենց, ուրեմն, ուղևորապրանքափոխադրումների համար։ Սրա մասին է խոսքը, ողջամիտ ժամկետների մասին է խոսքը։ Այսինքն հիմա ես չեմ կարող ասել, այ 3 ամիս, դա ողջամիտ մեծ պրոյեկտների մասին ենք խոսում, ողջամիտ ժամկետների մասին է։ Ինչքան ժամանակում է հնարավոր 2 կիլոմետր երկաթգիծ կառուցել, վերակառուցել, ինչքան ժամկետում։ Մի ամսում հնարավոր է, 2 ամսում, 3 ամսում, դուք ասեք, չգիտեմ, 4, 5։ Պատասխանը հնարավոր է, օրինակ, մեկ շաբաթում ձևակերպել, ասել և Իհարկե հնարավոր է, իհարկե, իհարկե, իհարկե։ Պատասխան չկա Ռուսաստանում։ Դե դրա համար էլ էլի ողջամիտ ժամկետ է պետք, որովհետև այդ պատասխանը տալու համար էլ ես ենթադրում եմ, որ ժամկետ պետք չի, որովհետև Ռուսաստանը այդ պայմանագրով ստանձնել է ներդրումներ։ Հա, էլի, բայց հա, բայց այդ ներդրում Դա ոչ թե արդեն պետք է Հայաստանի ղեկավարն ըստ Տեսեք, ես Ռուսաստանի բանը չեմ, ոչ փաստաբանն եմ, ոչ բան, բանի հարց չի, բայց դա, այսինքն, մի այդ պատասխանի մեջ պետք է լինեն Ինքնահոսի հարց չի, այդտեղ Չէ, որովհետև տվեք։ Երբ որ բազմաթիվ անգամներ խախտվել է այդ պայմանագիրը, պայմանագիրը երկաթուղու կառավարման, օրինակ, պետք է նոր գծեր բացվեին այդ բանով, պայմանագրով, պետք էր կոնկրետ չափի ֆինանսական ներդրումներ արվեր յուրաքանչյուր տարի, բայց հիմա մենք տեսնում ենք, որ Հայաստանի կառավարությունը Բայց դա խախտվել է։ Այո, սուբսիդավորում է տալիս։ Հայաստանի կառավարությունը սուբսիդավորում է տալիս իր ներդրումներից ավելի շատ։ Այդ ձեր ասած ինֆորմացիան ես պետք է, ես, հա, շատ լավ, կներեք, եթե հիմա այդ թվերին չեմ տիրապետում, թե պայմանագրով ինչքան պիտի լիներ, հիմա ինչքան է, բայց այստեղ մեր գերնպատակը այդ երկու հատվածների վերակառուցումն է, ոչ թե կռիվ, վեճ, բանավեճ, չանածեծել եւ այլ եւ այլն, այլ այդ մի կողմից 2-3 կիլոմետր է, մյուս կողմից ավելի կարճ է, վերակառուցելն է։ Դրա համար ինչ որ պետք է, մենք անելու ենք։ Պարոն Եղոյան, գնեք, հատուկ շեշտվելու է, որ թե դա ինչ ստանդարտներով է վերանորոգվելու։ Օրինակ, Ռուսաստանն ինչ ստանդարտներով է վերանորոգելու։ Դե ինքը երկաթգիծը արդեն իսկ ունի որոշակի ստանդարտ, այսինքն երկաթգիծը ինքը տեղով, մեր հին երկաթգիծը, դա եթե չեմ սխալվում, նույնիսկ դանդաղ է գնում, պետք է ինչ-որ արևմտյան չափանիշ լինի, որ արագ ընթանա։ Արևմտյան չէ, եկեք երկու բան իրար չխառնենք, էլի, արևմտյան չափանիշների մեջ էլ կան բազմաթիվ տարատեսակներ, TGV-ից սկսած 300 կմ/ժ արագությամբ գնացողից մինչև այլ արագություններ, բայց երկաթգիծը ինքնին ունի արդեն իսկ մի որոշակի ստանդարտ, որտեղ կառուցվել է մի որոշակի ձևով։ Այո, արագությունը մեծացնելու համար, ես հիմա տեխնիկայի մեջ չեմ ուզում մտնեմ, կա ձև, այդ բաները, շպալերը, ոնց են ասում հայերեն, չէ, ռելսերի տակի փայտերը, դա փայտը փոխարինվում է բետոնով եւ այլն, արագությունը դրա հաշվին կարա աճի, այո, իհարկե, այդ մոդեռնիզացիան վարչապետը ասաց, մոտավորապես 200-300 միլիոն դոլարի մասին է խոսքը այդ մոդեռնիզացիայի, այո, դա պետք է տեղի ունենա, որովհետև այսօրվա աշխարհում եւ ընդհանրապես բանում, հա, վարչապետն է ասել, ոչ թե ես եմ ասել, հա, 200-300 դոլարի, որպեսզի արագություն ապահովվի, հնարավոր այս երկաթգծի պայմաններում հնարավոր առավելագույն արագությունը։ Հա։ Այդ երկու ուղղությամբ պետք է այդքան գումար ներդրվի, թե Ինչ երկու ուղղություն։ Ես կրկնում եմ, ես նորից եմ կրկնում, նորից եմ կրկնում։ Ես չեմ ասում եկեք ձևակերպումների մեջ ճիշտ, ոչ թե պետք է ներդրվի հեսա փաստաթուղթը վաղը ստորագրվում, այլ որպիսի վերակառուցվի կետ 1 Երասխի 2-3 կիլոմետրանոց բացակայող հատվածը, Ախուրիկի էլ ավելի կարճ բացակայող հատվածը եւ մնացած ամբողջ 100 քանի կիլոմետրը մոդեռնիզացվի, առկա հատվածը մոդեռնիզացվի, ահա ծախս 1 գումարած ծախս 2 գումարած ծախս 3 իմ թվարկած, անում է մոտավորապես 200-ից 300 միլիոն դոլար, կներեք, որ 1 միլիոն դոլարի ճշտությամբ չեմ կարող։ Պարոն Եղոյան, ես ամեն դեպքում մեջ բերեմ Նիկոլ Դա ոչ թե ինչ-որ մեկի բանն է, ցանկությունն, այլ կարժենա մի այդքան, այդքան արժի։ Մեջ բերեմ, ասում է ռուսական կառավարման պատճառով մենք կորցնում ենք մրցակցային առավելությունները մեր։ Ինչ մրցակցային առավելությունների մրցակցային առավելություն բառի իմաստը գիտեք, չէ՞։ Այո, իհարկե գիտեմ։ Դե ասեց ինչ մրցակցային առավելություն, այն չեղած երկաթգծի հանդեպ, այսինքն Նախիջևան, ոնց էր կոչվում, Կարս, Նախիջևան, Իգդիր, Կարս, ահա այդ դեռ գոյություն չունեցող, բայց նախատեսվող երկաթգծի հանդեպ կորցնում ենք, որովհետև եթե մենք չանենք, նա կարող է ավելի արագ լինի եւ բեռները գնան այն կողմ։ Պարզ միտք է, էլի, ավելի լավ կլինի, որ այս կողմ գան, չէ՞, բեռները, քան թե մեր երկրով անցնեն։ Օգուտն էլ մեզ մնա։ Վատ է։ Դա մրցակցային երկու համանման ծրագրերի համեմատական առավելությունը կոչվում է մրցակցային առավելություն։ Ահա։ Ես ուզում եմ հասկանալ, ենթադրենք Ռուսաստանից դեռևս այսպես ձգձգվում է պատասխանը։ Հայաստանի գործողությունները ինչպիսին են լինելու։ Ես դա կախված է բազմաթիվ եթեներից, ես չեմ կարող հստակ ասել, բայց քաղաքական խնդիրը ձևակերպված է։ Իսկ ո՞րն է այն ժամկետը, երբ վարչապետի ասածով Մեղրիի այդ հատվածը կվերցնի։ Մեղրի։ Հա։ Ինչը։ Լամփի ուղու հետ կապված երկաթուղին կվերցվի կոնսեցիոն կառավարությունից եւ Հայաստանի կառավարությունը ներդրում իր միջոցներով կվերացնի։ Չէ, Թրամփ Մեղրի երկաթգիծը կապ չունի ռուսական կոնցեսիայի հետ։ Դա այնտեղ ցանց չի եղել ընդհանրապես կոնցեսիայի ժամանակ։ Ցանց եղած ցանցն, այնտեղ ցանց չէ, հող է ուղղակի եղել։ Նորը, դա նոր, եկեք TRIPP-ի հետ չխառնենք, հա։ TRIPP-ը Մեղրիի 42 կիլոմետրանոց հատվածն է։ Մենք հիմա խոսում ենք Երասխից Գյումրի, Ախուրիկ եւ ընդհանրապես մյուս մեր Իջևան, չգիտեմ, մյուս ուղղություններով երկաթգծի մասին, մասնավորապես Երասխ Ախուրիկի մասին, որովհետեւ այդ ճանապարհով է, որ մենք ստանում ենք ելք դեպի համաշխարհային շուկաներ։ Իսկ TRIPP-ը իր հունով գնում է, այնտեղ արդեն հուշագիրը ստորագրվեց, համաձայնագիրն էլ կլինի, ընկերությունը կձևավորվի, աշխատանքները կսկսեն այս տարվա երկրորդ կեսին։ Պարոն Եղոյան, իշխանության համար վատ լուր կա, Հայաստանում կոռուպցիայի ընկալման հարցում նահանջ կա, Transparency Ինչքան, այսօր է դուրս եկել։ Երեկ է հրապարակել, նվազել է մեկ միավորով եւ ընդհանուր 46 տեղում ենք։ Բայց մենք ահագին առաջ էինք գնացել, այդ առաջ գնացածից է, չէ՞, մեկ միավորով նվազել։ Հա, բայց դա նաև ուզեմ շեշտել, որ դա կոռուպցիայի ընկալման համաթիվն է, ոչ թե կոռուպցիայի համաթիվն է, այլ կոռուպցիայի ընկալման, այսինքն այն, թե ինչպես են, հա, գիտեմ, ուղղակի որպեսզի մարդիկ ճիշտ է, ոչ թե կոռուպցիայի թիվն է աճել, այլ աճել է ըստ, եթե ես չեմ նայել, ուղղակի վստահում եմ ձեր ասածին, մեկ միավորով աճել է այդ ընկալումը։ Զեկույցների, միջազգային կառույցների Ես բան չասեցի, ուղղակի ուզում եմ, որ ճիշտ հասկանանք ինչի մասին ենք խոսում։ Խոսում ենք կոռուպցիայի վերաբերյալ ընկալման մասին, այսինքն կարծիքի մասին։ Ընկալվում, որ Հայաստանում կոռուպցիան Որովհետև կարծում եմ, որ բազմաթիվ քարոզչամիջոցներ տարածում են այդ թյուր տեղեկությունը։ Կարծում եմ, որ դա եւ դա որոշ, այո։ Դուք հիմա ինչ ուզում եք ասեք, Հայաստանում կոռուպցիան ավելի շատ է, քան 18 թվից առաջ։ Դուք եկաք այն խոստումով, որ պիտի կոռուպցիան արմատախիլ անեք Հայաստանից, բայց այսօր կոռուպցիան արմատախիլ արված չի։ Աշխարհի որևէ պետությունում, որևէ պետությունում մենք եկանք այն խոստումով, որ համակարգային կոռուպցիան կվերացնենք, եւ համակարգային կոռուպցիա այսօր Հայաստանում չկա։ Այսինքն չկան կոռուպցիոն բուրգեր, չկան այնպիսի սիստեմներ, կեղծ, այսինքն ուրեմն անօրինական դրույթներ այս կամ այն պետական ծառայությունը ստանալու համար, երբ որ մարդը գնում է ինչ-որ տեղ, ինչ-որ գումար է վճարում, եւ այդ գումարը կիսվելով բուրգով բարձրանում է վերև, ընդհուպ մինչեւ, ինչպես եղել է առաջ, կարող էր մինչեւ նախարար դա գնալ, մինչեւ պետության ղեկավար դա կարող էր գնալ, բայց ապօրինի գույքով այս գումարները որտեղից են եկել։ Գնումները Բա ինչի որևէ մեկը նախկին իշխանություններից չի պատժվել, այդ Ոնց չի 550 միլիարդի, 500 ասեք, որ պաշտոնյան այդպես պաշտոնյա դառնալու եթե ձեզ համար, եթե ձեզ համար, դե ձեր ասած Սաշիկի 50%-ներ, մի հատ դեպք ասեք, որ դա դատական ակտով հաստատվել է։ Բանը, ეკի ղեկավարի հյուրանոցը, օրինակ։ Բան եմ ասում, ինչ եք ասում։ Դուք ասում եք պաշտոնատար անձը նախկինում պաշտոնյա դառնալու համար մուծվել։ Չէ, չէ, հակառակը ասեցի, ծառայություն ստանալու համար պաշտոնյայից կաշառքը ոնց է լինում համակարգված, երբ քեզ պետք է ինչ-որ ծառայություն պաշտոնյայից։ Փող են տալի, դու էլ մուծում ես վերևներին։ Դու քո բաժինը վերցնում ես, մնացածը տալիս ես վերև, հա գյուտ եմ հանում։ Պետական ծառը, երբ կաշառք եք տալիս, համակարգված կոռուպցիայի դեպքում ոնց է լինում։ Դե եթե սա Հո չեք տալիս, հո չեք տալիս միայն այդ վարչության պետին, ու այդ վարչության պետը ամբողջը դնում է դարակում։ Հա դա պարզ բուրգի, կոռուպցիան բուրգ է, ասենք ես պետք է ձեզ ասեմ ոնց է դա լինում։ Դուք եք հազար անգամ, դուք եք հազար անգամ։ Ես էլ չեմ տվ, ես էլ շատ բան չեմ արել, ես էլ օդ բանով պարաշուտով չեմ թռել, բայց գիտեմ ոնց է աշխատում պարաշուտը։ Դուք դելինկվանտիան ժամանակ, օրինակ, պարոն Եղարյան, Նիկոլ Փաշինյանը ասում է, Ի՞նչն ենք օրինական, կնե, ի՞նչն ենք օրինական ասել։ Երբ որ ձեր պարգևավճարները միլիոններով այսպես բյուջեից հանում միանգամից դնում եք գրպանը, դա էլ է ձև, որ օրինական ճանապարհով ստանում եք միլիոններ։ Այսինքն օրինականացրել եք այն, ինչը որ դուք նախկինում ասում եք, վայ, Ես չեմ, ես չեմ խոսում միլիոնավոր դրամներից, ես խոսում միլիոնավոր դոլարներից։ Դոլարներից։ Ես խոսում եմ դոլարները։ 550 միլիոն դոլարը վերադարձվել է պետական բյուջե, 1.5 միլիարդի հայցն էլ հիմա դատարանում է։ Եվ դուք դա գիտեք։ Եվ դուք դա և դուք դա լրացնում եք։ Տեսքով ներդնում ձեր գրպանները։ Վերադարձնում ենք, դրա 99 ամբողջ վերադարձնում ենք, դրա 9 վերադարձնում ենք, դրա 99.9%-ով գնում ենք զենք, կառուցում ենք պաշտպանական կառույցներ, սուբսիդավորում ենք, սուբսիդավորում ենք, սուբսիդավորում ենք, սուբսիդավորում ենք ինտենսիվ այգեգործություն, սուբսիդավորում ենք մյուս պետական ծրագրերը, որով որ մեր քաղաքացիները ավելի շատ եկամուտ են գեներացնում, ավելի շատ հարկ են վճարում բյուջե, մեր ՀՆԱ-ն կրկնապատկվում է 7 տարում, 4000 դոլարից մեկ շնչին ընկնող դառնում է 8500 դոլար մեկ շնչին ընկնող, եւ այն այդ ամբողջ գումարի 0.1%-ն էլ, այո, պետական ծառայության ամրապնդման համար ենք դնում, այո։ Այո։ Ասել եք ժողովրդին թալանածը վերադարձնելու են։ Ես բացատրեցի, ոնց է դա վերադառնում։ Այսօր դուք ուր որ գնում եք, օդանավով, Զվարթնոց օդակայան իջնելուց այն բոլոր լույսերը, որ դուք տեսնում եք, բոլոր գյուղերում վառված, բոլոր ասֆալտապատ ճանապարհները, բոլոր ջերմոցները, բոլոր ինտենսիվ որ դուք պետք է բարեկարգեք, բարենորոգեք, զարգացնեք, դա Այո, դա պարտականություն է, որը նախկինում չէր արվում։ Այո, իսկ ինչքան աշխատավարձ եք դուք տալիս։ Գիտեիք, Պետական ծառայողներին ինչքան աշխատավարձ եք տալիս։ Աշխատավարձի չափը նվիրյալներ եք, ասում եք, մենք գիտեինք, այս անելու են անել ու դուք չեք ասել, Պետական ծառայություն, պետական պետություն ունենալը արժի որոշակի գումար։ Պետություն ունենալը, որովհետև առանց պետության չի կարող տեղի ունենալ այն բոլոր փոփոխությունները, որոնք որ ես ասում եմ։ Երեկ Եթե դուք կարծում եք, որ մեկ շնչին ընկնող ՀՆԱ-ն, բացեք, նայեք, նման ցուցանիշներ շատ չեն աշխարհում։ 7 տարվա ընթացքում կրկնապատկած կառավարություն, պետական, այո, բնական է դա, որովհետև երբ որ քո եկամուտները աճում են, դու քեզ կարողանում ես ավելի շատ ծախս թույլ տալ։ Այո, եթե ձեր աշխատավարձը աճում է, դուք կարող եք ավելի շատ վարկ վերցնել, դնել գործի մեջ, ավելի շատ վարկ վերցնել, փակել ավելի շատ տոկոս։ Այո, աշխարհի ամենաշատ պետական պարտքը գիտեք որ պետություններ ունեն։ Ամենահարուստ պետությունները ունեն։ Բա նախկինում Նիկոլ Փաշինյան ազգային ժողովի ամբիոնից կանգնում էր հենց պետական պարտք վերցնելու բոլոր վարկային Որովհետև, այո, որովհետև նախկինում այդքան պետական պարտք վերցնելուց հետո մենք միևնույնն է ունենում էինք 80-ականների զենքեր, ունենում էինք կոնսերվի բանկաներով սահմաններ, ունենում էինք, ունենում էինք ունենում, ձեր դեպքում էլ չկրակող բաներ ենք ունենում, 10% կրակող։ Ռուբսիմե ջան, ձեր գործը լավ չեք անում, ես ձեզ ասեմ։ Լավ չեք անում, կրկնում եք, անընդհատ կրկնում եք։ Սուն դա հնացած թեմա է։ Հիմա ուրեմն խոսացել սուն հնացած նոր 26 թվի թազաթխած թեմա էր, որ բերել եք։ 80-ականների զենքը միշտ էլ միշտ էլ միշտ էլ միշտ էլ ուրիշ բան չի եղել։ Ուրիշ բան չի եղել։ Բա մի քիչ առաջ նեղացաք, որ ասացի ընդդիմադիր լրագրող։ Բա նեղացաք։ Դուք ուրիշ բան չեք տեսնում։ Այն զենքերը, որ ցուցադրվեցին, այն որ ասում էիք, դուք եք սխալ ասում։ Այն որ մի քիչ առաջ Այն որ ասում եք, բա ուր են, ինչով է, ուր են այդ զենքերը, էլի ցույց տվեք տեսնենք։ Այն որ պաշտպանության նախարարությունը հրապարակեց։ Դուք այնտեղ ուրիշ զենք չեք տեսել, դուք հնդկական զենքի մասին չեք լսել, դուք ֆրանսիական զենքի մասին, արտիլերիստի, հրետանային համակարգի մասին դուք չեք լսել, դուք ամերիկյան այս դրոնները, որ եկան, որ աշխարհում շատ քիչ պետությունների են տալիս, դուք դա չեք տեսնում։ Տարբեր բաներ խառնում եք իրար։ Ի՞նչն եմ խառնում։ Խառնում եք իրար տարբեր բաներ։ Ի՞նչն եմ ինչի հետ խառնել։ Ոնց որ այն մեր միլիարդավոր պարտքերը վերցրել ենք հենց այդ զենքերի համար։ Մենք ասում ենք ձեր պարտքի ավելի Ես թվարկում եմ, ես որովհետև ձեր մի երկու արած բանը Այո, որովհետև երբ որ ես հիմա նայում եմ ձեզ, ես տեսնում եմ ձեր դեմքը։ Ես չեմ նայում կոնկրետ ձեր դեմքի մի փոքրիկ հատվածին, օրինակի համար, որտեվ ես տեսնում եմ ամբողջությունը։ Դուք ասում եք վերցրել եք միլիարդավոր դոլարների պարտքեր եւ ինչ եք արել, ես թվարկում եմ։ Ահռելի ծախսեր եմ ես թվարկում։ Դուք վերցնում եք այդ ամբողջ ծախսից 0.1%-ը, ասում եք, ահա ամբողջը ծախսվել է 0.1%-ի վրա։ Դա կեղծ է։ Ամբողջական նայում ենք, ավելի վատ բան ենք տեսնում։ Ինչ եք տեսնում։ Ձեր այդ որ տենց մտածում եք, շատ լավ վարձատրություն է, դուք արժանի եք դրան այդ միլիոնավոր պարգևատրումներին, ես նայում եմ կորուստներն են նաև, թե դուք քանի եկեղեցի, քանի պատմամշակութային հուշարձան, ինչքան հարստություն, ինչքան զենք եք թողել մեր Դուք ուղղակի, դուք ձեր գիտելիքներ, դուք եք փաթեթավորել եք, տվել եք։ Չեք անում, ձեր, ասեմ, դուք նոր թեմաներ պիտի մտածեք, հասկանում եք։ Ասենք Արցախի կորուստը, ասենք, չէ, դուք լսեք, դուք բանակցային փաստաթղթերը, բանակցային փաստաթղթերը հրապարակվել են, դուք այդ բանակցային փաստաթղթերը կարդացել եք, եւ դուք այնտեղ տեսել եք, որ մեր իշխանության օրոք է պրոբլեմը ծագել։ Ձեր իշխանության օրոք մենք Արցախը կորցրել ենք։ Առանցքային խոստումներ է տվել, ներողություն, ասել եք, խնդիրը լուծվելու է Արցախի ժողովրդի, Հայաստանի ժողովրդի եւ Ադրբեջանի ժողովրդի։ Պետք է լուծվի։ Այո։ Պետք է լուծվի, այո, այո, պարզ է, որ խնդիրը, այո, պարզ է, որ խնդիրը, դա ոչ թե վարչապետի գյուտն է, դա շատ պարզ տրամաբանություն է, որ երբ որ մարդիկ ունեն կոնֆլիկտ, այդ կոնֆլիկտը պետք է լուծվի համաձայնությամբ։ Դա անես չի ինչ որ գյուտ է։ Դուք, եթե չեք տեսնում Ղարաբաղի հիմնախնդրի ամբողջ ընթացքը, դուք եթե չեք տեսնում, թե ինչ է գրված մադրիդյան սկզբունքներում, դուք եթե չեք տեսնում, թե ոնց է այդ կոնֆլիկտը ազգերի ինքնորոշման կոնֆլիկտից դարձել տարածքային վեճի Քի Վեստում, եթե դուք այդ ամենը չեք տեսնում, դա միջազգային հանրությունը տեսնում է, դա բանակցող կողմերը տեսնում են, Ազատություն ռադիոկայանը չկան հրապարակած վերջին գաղտնազերծված նյութերը բանակցային պրոցեսի մասին, թե ինչ են խոսացել ԱՄՆ պետքարտուղարներ, Մինսկի խմբի համանախագահողներ, չէ, դուք, հա, դուք ես, դուք ձեր այս խոսափողով դա փաստը, Արցախը դատարկվել է, ինչի կներեք, էթնիկ զտում է արվել ձեր իշխանության օրոք։ Այո, մենք, այո, դուք հիմա կարող եք, հիմա դուք կտեսնեք գարնանը, կներեք, որ ծառերը կծաղկեն։ Դուք կտեսնեք դա գարնանը, բայց որպեսզի ծառը ծաղկի գարնանը, հիմա այդ ծառը պետք է նորմալ սնուցում ունենա։ Դուք կտեսնեք հիմա ամպրոպ, այս գիշեր, այս երեկոյան դուք կտեսնեք ամպրոպ, բայց ամպերը պետք է հիմա կուտակվեն։ Եթե հիմա ամպը չկուտակվի, ամպրոպ չի լինելու երեկոյան։ Թե դուք երեկոյան ասելու եք, ես որտեղից էս ամպրոպը եկավ, էս կայծակը խփեց մեզ, որտեղից խփեց, կուտակված էներգիան հիմա է կուտակվում։ Նույն ձև էլ այն ժամ, հիմա այն ինչ որ մենք անում ենք, դրա արդյունքը, այս որ ասում եք պետական պարտք, սրա արդյունքը կանցնեն տարիներ, մեր հնան էլ ավելի է կրկնապատկվելու, մենք էլ ավելի ենք վարկունակ դառնալու։ Այդ պարտքերը փակելու հետևանքը։ Ես կրկնում եմ, հետևանքները, որ ձեր հնան աճում է, դուք որ գնում եք, վարկ եք վերցնում, բիզնես վարկ եք վերցնում, դուք վերցնում եք վարկ, վարկը դնում եք գործի մեջ, գործը ձեզ բերում է շահույթ, շահույթի մի մասը պահում եք ձեզ, մյուս մասով փակում եք վարկի տոկոսը, եւ հիմա էլ է լավ, հիմա էլ է լավ, որովհետեւ եթե լավ չլինի, մեզ ոչ մեկ վարկ չի տա, ոչ մեկ վարկ չի տա։ Ես ուզում եմ տեղյակ պահել, օրինակ, որ Եվրամիության աղքատության, օրինակ, էլի, որ հասկանանք, միջին ցուցանիշը 15% է, պետություն կա էլի 20% է, պետություն կա 5% է, 7% է։ Ես ձեզ ուղղակի սա ուզում եմ տեղյակ պահել։ Պարզապես դուք ասել էիք 21-26 թվականներին կառավարության հնգամյա ծրագրով պետք է աղքատությունը Ծայրահեղ աղքատություն։ Չէ, թույլ տվեք հարցս ավարտեմ։ Ինչ եք խոչընդոտում, օրինակ, պարոն, խնդրեմ թույլ տալ հարցը այսուհետ ամբողջական վերջացնեմ, որովհետև ես ձեզ պատասխաններում չեմ խանգարում։ Պարոն Եղոյան, 21-26 թվականների հնգամյա ծրագրում ասել եք աղքատությունը կիսով չափ նվազեցնելու եք, ծայրահեղ աղքատությունը իսպառ վերացնելու եք։ Հիմա մենք ունենք 0.6% ծայրահեղ աղքատություն եւ ունենք 21.7% աղքատություն։ Ես համոզված եմ, որ աղքատության իրական ցուցանիշները, այն օրը ես սոցիալ նախարարին էլ դա ասեցի հանդիպման ժամանակ, շատ ավելի ցածր են եւ հիմա ուրեմն հայտարարագրման պրոցեսի կոնտեքստում, ինչպես նաեւ չգրանցված աշխատողների եւ չգրանցված աշխատավարձերի գրանցման կոնտեքստում, որը հիմա տեղի է ունենալու առողջապահական ապահովագրության շնորհիվ, որովհետեւ մարդիկ գնալու են եւ պահանջելու են իրենց գործատուներից, որ գրանցեն, դուք կտեսնեք, որ այդ թիվը էլ ավելի կնվազի իրական եկամ, էլ չեմ ասում բազմաթիվ ինքնազբաղ մարդկանց մասին, որոնց եկամուտները մենք ուղղակի պետությունը դեռ ուղղակի չի տեսնում, մենք ուզում էինք դա ներդնեինք այդ հայտարարագրման համակարգը, որ նորմալ տեսնեինք, էլի դուք ձեր աղմուկ բարձրացրեցիք, ասացիք ուզում են հարկեն այդ մարդկանց, ուզում են սա անեն, նե անեն, առ ժամանակ դա սարքեցիք ինքնաշխատ։ Պարգևավճարների վերաբերյալ այդ աղմուկը լինում է, հարցադրումներ լինում է, ինչի իշխանությունը, պարոն Եղոյան, հետ քայլ չի անում, բայց օրինակ այդ հայտարարագրման Ես ուզում եմ մի բան, ուզում ենք մի բան, եկեք մի բան մենք հստակեցնենք։ Դուք լսեցիք հարցը։ Եկեք, ես լսեցի։ Պետական ծառայողը, պետական բարձրաստիճան պաշտոնյան եւ բոլոր պետական պաշտոնյաները պետք է ստանան իրենց աշխատանքին համապատասխան աշխատավարձ։ Ես այսօր այստեղ բերեցի թվեր, եկեք ռիփսի մեջ ան, կարևոր բան եմ ասում։ Ես բերեցի այստեղ թվեր քիչ առաջ։ Մենք ձայնագրեք, սա տվեք ձեր ալիքով։ Մենք այսօր Պաշտպան հայրենյացով ժամկետային, պայմանագրային, շարքային զինծառայողի աշխատավարձը սարքել ենք 620-ից 720 հազար դրամ։ Պատգամավորինը պարգևավճարով, բանով, այդ ամեն ինչը գումարած ամսական կարող է գա 800 հազար, 900 հազար նայած։ Ալեն Սիմոնյանն ասել է մինչև 1 միլիոն։ Մինչև հա նայած, որովհետև տարիքա լինում է, դա կախված է տարուց, դա կախված է տարուց։ Բայց ես կրկնում եմ, այսօր զինծառայողը շարքային 22 տարեկան, այսինքն դեռ նոր Ինքը իր կյանքն է վտանգի տակ դնում, դուք Երևանի կենտրոնում ձեր համար։ Իսկ մենք պատասխանատու ենք նրա համար, որ ինքը իր կյանքին ավելի քիչ վտանգ սպառնա։ Իսկ մենք խփել ընդդիմության հետ իրար։ Իսկ մենք պատասխանատու ենք նրա համար, որ ահա իր կյանքը ինքը ավելի քիչ վտանգի տակ դնի, այսինքն ավելի քիչ վտանգվի իր կյանքը, ոչ թե իր կյանքի մահվան հարցը լինի 50-50% կամ 60-40% կամ 70-30%, 70-ը դեպի մահ, այլ լինի շատ ավելի քիչ, լինի 99 1%, 1%-ը դեպի վատ, 99 դեպի լավ։ Այ մենք դրա համար ենք պատասխանատու, մենք նրա համար ենք պատասխանատու, որ կառուցում ենք պաշտպանական շրջան, որտեղ իր կյանքը ավելի լավ է պաշտպանված, քան կոնսերվի բանկեկով է։ Ահա այդ կառավարության մասին եք դուք խոսում։ Դուք չեք տեսել այդ բունկերները։ Բանկեկով կար Արցախ, ոչ կոնսերվի ձեր ասած։ Կորելացիան չէ, կոնսերվի բանկեկով չեղավ էլի, դե բա այդ եմ ասում։ Բա որ պաշտպանական շրջանը ոչ, Պարոն Եղոյան, դուք պատճառահետևանքային կապը խառնում եք իրար, խառնում եք իրար։ Պարոն Եղոյան, աշխատավարձերի հետ կապված մի րոպե լսեք, էլի խնդրում եմ։ Հա, տեսեք, ասում եք, բերեցինք զինվորի համար օրենքով, օրենք անցկացրեցինք աշխատավարձ բարձրանա եւ այլն։ Այդտեղ էլ չեմ ասում, որ զինվորը պետք է գնա քննություն հանձնի, նոր աշխատավարձը բարձրանա, իսկ պատգամավորները Մենք էլ ենք քննություն հանձնում, հեսա հունիսի 7-ին մեր քննությունն է։ Հեսա հունիսի 7-ին մեր ատեստացիան է։ Հունիսի 7-ին։ Պարոն Եղոյան, տեսեք, զինվորի դեպքում դուք օրենքը բերում եք, անցկացնում եք, բարձրաստիճան պաշտոնյաների դեպքում ինչի դա օրենքով չի լինում։ Վարչապետի Չէ, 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 դա KPI-ներով է, չէ, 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 բոլորը նույնը չեն ստացել։ Ըստ կատարողականների են ստացել գործադիրում, իրենք ստացել են դա ըստ կատարողականների, մեկը շատ, մեկը քիչ։ Ով է չափել։ Ինչ որ համակարգ կա, բայց ինչ որ համակարգ կա, համակարգ որոշել է ում Ես ասում եմ ըստ կատարողականի, դուք ասում եք սիմպաթիա։ Եթե սիմպաթիան ո՞րն է այստեղ։ Գնահատողը ով է, պարոն։ Կան կատարողականներ, չէ, ցուցանիշներ կան, թե նախանշվածից ինչքանն է արել, ամեն նախարարություն դա հրապարակում է, չէ, այստեղ հեսա բյուջեի քննարկման ժամանակ կատարողականի կտեսնեք առաջադրած պլանը քանի տոկոսով են կատարել։ Այսքան պետք է անեին 95%-ով, 98, 75 եւ այլն, եւ այլն։ Փոխհատուցումը տեսեք, կիսով չափ չի վերացել։ Հիմա պետք էր օրինակ այդ ոլորտի պատասխանատուները պարգևավճար ստանան, թե չէ։ Արտաքին քաղաքականության հետ կապված ձեր ծրագրում կար Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորում, ձախողել է։ Պետք է այդ ոլորտի պատասխանատուն պարգևավճար ստանար, թե ոչ։ Ես իմը կասեմ։ Հիմա դուք ձերը կասեք, ես իմը կասեմ, դուք ձերը կասեք, ես իմը կասեմ։ Ես կրկնում եմ, ես կրկնում եմ, ես կրկնում եմ, որևէ պետություն, որևէ կառավարություն, որևէ մարդ այս աշխարհում դուք երբեք չի կարող 100%-ով իրականացնել իր պլանները։ Երբեք, երբեք, երբեք դա անհնար է։ Մարդ ունենում է պլան, ունենում է նպատակ, ունենում է ուղենիշ, գնում է այդ ուղղությամբ եւ մի որոշակի չափով այն իրականացնում է։ Պարոն Եղոյան, դուք Դուք իրականացրած աշխատանքը տեսեք, դուք դա չեք տեսնում։ Լավ, դուք դա չեք տեսնում։ Միլիարդ ու կես ապօրինի գույքից եմ ես խոսում, որից նաև սնվում են այսօր շատ լրատվամիջոցներ։ Անուններ։ Դուք դա չեք տեսնում։ Ես մը անուններ տվեք, դե ոնց պետք է չան։ Բայց ինչի՞ չպետք է ասեմ, եթե դուք դա խլացնում եք, բա ինչ եք խլացնում։ Իրավապահ։ Բա ես մի րոպե, մի րոպե, դուք տվել եք այդ թիվը, Ռիցիմե ջան, դուք տվել եք այդ թիվը։ Բոլոր թվերը տվել ենք։ Դուք տվել եք, որ 550 միլիոն դոլար ապօրինի գույք ու եկամուտ հետ է եկել պետության այս 7 տարվա ընթացքում։ Գույքերը գնալ նկարելով, պարոն Եղոյան։ Դե դուք անում եք, հա, ձերը գիտեմ։ Արեգ ջան, բայց այս Ռիցիմեն դա խլացնում է, ինչ եք խլացնում։ Ինչ եք խլացնում։ Ինչ է, որ մեզ հավասարեցնեք, որ ցույց տաք, որ նույնն է ամեն ինչ։ Սեյրան Օհանյանը 1 միլիոն դրամով նախարար կաշխատեր։ Վիգեն Սարգսյանը 1 միլիոն դրամով նախարար կաշխատեր, 1 միլիոն դրամով երկու, երբ որ նախարար էր եւ պետական պաշտոն էր զբաղեցնում, ամենաշատ քննադատողը մենք ենք եղել։ Ես կամայական անուն տվեցի, որևէ Գագիկ Խաչատրյանը, ասենք, ինչի որ մենք նախկին ասենք կներեք, էլի, ում անունը տամ, ում անունը տամ, այն օրը բան եմ նայում, այն օրը բան եմ նայում, նախկին մեր ՊԵԿ-ի ղեկավարի անունը, մի հատ հիշացրեք, Կարեն Կարապետյանի ժամանակվա։ Վարդան Հարությունյան։ Վարդան Հարությունյան, ասում է 300 բան, 300 միլիոն գրավով բան ա եղել, 300 միլիոն, լսեք, ես արդեն 7 տարի է պատգամավոր եմ, հանձնաժողովի նախագահ։ Ես հələ մի 20 տարի էլ պետք է ելնեմ պատգամավոր հանձնաժողովի նախագահ, որ 300 միլիոն դրամ ընդհանուր աշխատած լինեմ 20-30 տարուց։ Բիզնեսով ա զբաղվել։ Հասկանում եք դուք ինչի մասին եք, կներեք, իրավունք չունի։ Չէ, մինչև պաշտոն զբաղեցնելը, Գազպրոմում աշխատել, բիզնեսով, բիզնես ա ունեցել, փաստաբանն ասում է, ձեզ համար նորություն ա, Հարությունյանը, ինքը բիզնես կարողություն ունի։ Իրավունք, ասեք։ Պարոն Եղոյան, ձեր իշխանության հիմնական խոսքը եղել է այն առաջարկը, որ դուք բերել եք խաղաղություն Հայաստանի Հանրապետությանը, հայ ժողովրդին եւ Այո։ Բայց երեկվա Նիկոլ Փաշինյանի խոսքից ելնելով հասկանում ենք, որ վերջնական խաղաղություն եւ երաշխիքներ հնարավոր են միայն, երբ որ սահմանագծում եւ սահմանազատում ունենանք ամբողջությամբ։ Ադրբեջանի հետ Հայաստանի սահմանի երկայնքը 1000 կիլոմետրի չափով է, առ այսօր 1000 առ այսօր ընդամենը 10-12-ն է սահմանագծվել։ Ես վարչապետի խոսքը հիմա բառացի չեմ հիշի, բայց չեմ կարծում, որ ինքը ձևակերպած լինի այնպես, ոնց դուք ասացիք, որ մինչև վերջնական չլինի։ Վերջնական Այո, դա երաշխիքները խաղաղության կլինեն այդ խաղաղությունը ապրող օրգանիզմ է։ Ապրող, չէ, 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 ապրող ժամանակ է պահանջելու եւ արդյոք Չէ, չէ, ապրող, հիմա ես ոնց որ ասեմ, չէ, լսեք, դա ապրող օրգանիզմ է։ Ապրող օրգանիզմ է, դուք դա այդպես չի, որ մի կետ կա, որ հասնենք այդ կետին, ասելու ենք այ վերջ, հիմա ապրում է, իսկապես ապրում է, այ հիմա իսկական է ապրում, երեկ կիսատ էր ապրում, այսօր իսկական է, ապրող օրգանիզմ է, նոր հաստատված խաղաղությունն է դեռ մեզ անծանոթ եւ իրենց էլ անծանոթ ադրբեջանցիներին։ Մենք շատ բան, ասենք մենք չունենք դեռ այն շատ գործիքները, շատ, գիտեք, կլիշեները մեր մտքում, շատ, ինչ ասեմ, հարաբերությունները, որոնք օրինակ ունեն, չգիտեմ, ասենք նորվեգացին ու ասենք Նորվեգիան ու Շվեդիան իրար հանդեպ։ Մենք դա չունենք, այդ փորձը մենք չենք ունեցել։ Ասենք մենք հիմա բենզին բերեցինք այնտեղից, դա դարձավ ինչ-որ քննարկում, քննարկում են, մեկն ասում է լավ է, մեկն ասում է վատ է, մեկն ասում է ասենց ցորեն եկավ Ղազախստանից, էլի Ռուսաստանից եկավ, էլի ձայն չեղավ, ձայն չեղավ, հա։ Չեղավ է, ախր։ Ռուսականինը ձայն չեղավ։ Այն մեկը ասում է, չէ, բայց ես առնում եմ էս ինչ երկրից, ուր Ադրբեջանը նավթ է արտահանում։ Դրա մասին աղմուկ չկա, այդ մյուս ընկերության մասին աղմուկ չկա։ Այսինքն մենք դեռ նոր ենք, նոր ենք։ Այդ դեպքում ո՞նց ենք հստակ վստահ ասում, որ մենք խաղաղությունը բերել ենք։ Որովհետև այն արդեն կա։ Մենք այն արդեն տեսնում ենք, մենք ո՞նց ենք հստակ ասում, որ երեխան ծնվել է, ո՞նց ենք ասում։ Բայց դա չի նշանակում, որ այդ երեխան վաղը վազելու է գնա դպրոց։ Ո՞նց ենք ասում։ Պարոն Եղոյան, Եկեք այս երեխային Նիկոլ Փաշինյանը երեկ մեկին տված հարցազրույցում մի տեղեկություն հայտնեց, որ ըստ էության կամ ճիշտ չէր, կամ մանիպուլյատիվ էր։ Նա ասում է, որ ես մեկ դրամով աշխատեմ։ Վարչապետը երբեք մանիպուլյացիա չի անում։ Երբեք։ Ըստ Մարմկոմեդին սա կօգտագործի, պարոն Եղոյան, որպես Ինչ ուզում են թող օգտագործեն, իրենք կակրազ մանիպուլյացիայի շատ լավ են, թող իրանք օգտագործեն։ Վարչապետը հենց թարսի նման ինչ կա ուղիղ ասում է։ Հաճախ նաև շատ ուղիղ։ Այո, երեկ վարչապետը շատ ուղիղ իր հարցազրույցում նշեց, որ եթե ես մեկ դրամով աշխատեմ, ինձ կհարցնեք այս կոստյումը ձեզ որտեղից, դուք ինչպես եք սնվում, բայց կա վարչապետի ծախսերի համար ֆոնդ, կա ազգային ժողովի նախագահի ծախսերի համար ֆոնդ, չեն օգտվում դրանից, դրանք ֆոնդը իրանց անձնական կարիքների համար չի։ Այսինքն այդ ֆոնդը իրանց անձնական կարիքների համար չի, եւ վարչապետի, եւ վարչապետի, եւ ազգային ժողովի նախագահի ֆոնդերը այլ կարիքների համար են, որոնք իրենք կարող են, դե կարող են ներկայացուցչական ծախսը մեկին մի նվեր տանես, մեկին մի, չգիտեմ, ինչ որ դիմավորման արարողությանը ինչ որ մի հատ, չգիտեմ, բան լինի։ Բայց այս ինչ թեմա ենք մենք քննարկում, ժողովուրդ ջան, դե լավ, լուրջ լուրջ թեմա։ Այսինքն դուք մեկ դրամով լրագրող կաշխատեք։ Ես չնման հայտարարություն չեմ անում։ Հա, ինչ մեկ դրամ, լավ, ինչ ենք խոսում։ Այսինքն թե պետական բյուջեից մեկ դրամ, պետական բյուջեից մի դրամով ուրիշի գրպանից ասեցին, չէ՞ բաց։ Ասեցին, դու Սամվել Կարապետյանն իրանց սաղի փողը, այդ քիչ Ռիփսիմը ջան, դա նորմալ է։ Որովհետև Ռիփսիմեն անկախ, անաչառ լրագրող է։ Օրինակ նորմալ է, որ մի հոգի նախարարի աշխատավարձ տա ծրարով, դա նոր կուզենայի կտենց լինի։ Օրինակ կուզենայիք ես ծրարով ստանայի աշխատավարձ եւ բյուջեից ստանայի 1 դրամ։ Կուզենայիք տես, դա կլինի նորմալ։ Ստանաք միլիոններ, ես դա ֆիքսել եմ հիմա։ Բայց ինչքան ստանանք 850 հազար, թե 700 միլիոնները ո՞րն է։ Միլիոնը, այս ասացի ինչքան է պատգամավորի աշխատավարձը։ Իր ասեցի ինչքան է նախարարին, հեսա հայտարարագիրը կլինի, կտեսնեք։ Բայց նորից եմ ես կրկնում, դուք, ես նորից եմ կրկնում, դուք, ես նորից եմ կրկնում։ Ես նորից եմ ասում, ես նորից եմ ասում, դուք լսեք մի հատ ինչ եմ ասում, էլի։ Դե ասում եմ, Եթե պետական պաշտոնյան չի վճարվում պետբյուջեից միլիոնա, թե 800 հազարա, թե միլիոն ու կեսա, թե 2 միլիոն, դա չեն քննարկվում։ Բայց ձեր մոտ հարց չի ծագի, որտեղից է այս մարդը վճարվում եւ ում շահերն է սպասարկում։ Ասենք հիմա եթե պատգամավորին վճարի մի մասնավոր անձ, ես օրինակ ես հիմա կանգնած խոսում եմ ձեզ հետ եւ ժողովրդի հետ հաշվետվություն եմ տալիս։ Ինչի՞, օրինակ ես հիմա ինչի եմ այստեղ կանգնած ձեր հետ խոսում։ Որովհետեւ դուք ինձ վճարել եք սրա համար։ Դուք եք ինձ վճարել եւ ես պարտավոր եմ ձեզ տալ բացատրություն։ Եթե ինձ վճարած լիներ մեկ մասնավոր անձ, դրամ բյուջեից վերցրի, այլևս ինքը պատասխանատու չի լինի այդ պաշտոնում, հանրային պատասխանատվություն։ Ինչի պետք է պատասխան լինի։ Գալու է կանգնի ձեզ բացատրություն տա։ Չէ, պապական հարուստ հարուստները գալիս են նախարարու վարչապետ են աշխատում եւ չեն։ Քանի 12 պապական հարուստ, 12 նախարարություն ունենք, հա, եւ 100 քանի պապական հարուստ պատգամավոր, գիտենք այդ պապական հարուստները ոնց են լինում պապական հարուստ։ Դուք պետք է ձգտեք ոչ թե նրան, որ ավելի քիչ փող ունենա ձեր պետությունը, այլ որ ավելի շատ փող ունենա։ Ես կրկնում եմ, մեր պետական, մեր ծախսային մասը բյուջեի հասել է 10, ասում եք պետական ոչ պաշտոնատար անձ ինքը։ Պաշտոնատար անձը ունի դրա, այսինքն պաշտոնատար անձը իր աշխատավարձն է ստանում։ Մեր պետական բյուջեի ծախսային մասը 10 միլիարդ դոլար է, հասկանում եք։ 10 միլիարդ դոլար է։ Դուք ասում եք, բանը ով էր, արտաքին պարտքը 8 միլիարդով, այսինքն տեսեք ինչ է տեղի ունեցել, տեսեք ինչ է տեղի ունեցել, արտաքին պարտքը աճել է 8 միլիարդ դոլարով 7 տարվա ընթացքում, բայց այսօր մենակ այս տարվա մեր ծախսային մասը, այսինքն այն փողը, որ մենք ունենք, որ կարանք ծախսենք, մի տարվա 10 միլիարդ դոլար է, հասկանում եք։ Այսինքն այդ փողը դրվել է արտադրական ինչ որ իհարկե, բա իհարկե, բա իհարկե, բա մարդկանց աջակցում ենք, բայց դուք վարկ վերցրել եք, գնումներ եք արել, չգիտեմ, ասում եք Բայց այդ գնումն էլ արտադրական, ժողովուրդ ջան, կառավար, մի հատ լսեք, էլի, կառավարությունը արտադրողներին աջակցություն է ցույց տալիս, հա։ Աջակցություն է ցույց տալիս, ասում եք ինչի է բան, մաքսային արտոնություն տվել։ Մաքսային արտոնություն ա տվել, որ այդ մարդը բերի ինչ-որ սարքավորում, իր տնտեսություն, իր բյուջեն աճի, հարկը վճարվի, մեկ հատ աճի, որ պետությունը փող ունենա, մենք դեմ չենք, որ պետությունը փող ունենա, բայց երբ որ դուք աղքատությունը հաղթահարած ունեք, գործազրկությունը կրճատած աղքատությունը, աղքատությունը կրկնում եմ։ Ախի մենք պարտավոր ենք ձեր 100 տարվա ռեմոնտ արած դիվանի վրա նստեք, չգիտեմ ինչ անեք, այդ պատասխանի համար չենք մենք պայքարում։ Լսեք, մարդը ոնց է իր աղքատությունը, աշխարհում ոնց են մարդիկ աղքատությունը հաղթահարում։ Մարդիկ աշխատում են։ Այսօր Հայաստանում, Հայաստանը դարձել է աշխատանքային միգրացիայի երկիր։ Դուք հասկանում եք ինչից ենք մենք խոսում։ Այսինքն այսօր երկրներ կան, որ չեն աշխատում, բայց բարելավում է իրենց կյանքը։ Ինչպես? Օրինակներն էլ ունենք, որ շատ թեթև աշխատանքային պայմաններով գումար տվողներին ավելանում է, որտեղ երկրի բարեկեցությունն է ավել։ Երկրի բարեկեցությունը ավել է, որովհետև մարդիկ շատ են աշխատում։ Եթե Նորվեգիան այսօր հարուստ պետություն է կամ Շվեդիան, Նորվեգիան դե նավթ ունի, Նորվեգիա, Շվեդիան վերցնենք, հա, դա նրանից է, որ մեկ շվեդը միջինում տարեկան ստեղծում է 80,000 եվրոյի ապրանք եւ ծառայություն, այսինքն ես մեկ շնչին ընկնող հնան 80,000 դոլարի, կներեք, 80,000 դոլար է, 70-80,000 դոլար է։ Հայաստանում մեկ շնչին ընկնող հնան 8,500 դոլար է։ Այ որպեսզի որ դուք չխանգարեք, որ ասեք ինչի եք սա սուբսիդավորում, ինչի եք նրան այսինչ արտոնությունը տալիս, որ իր արտադրությունը մեծացնի։ Մեր հարկային եկամուտների ծավալի աճը մի հատ նայեք, ժողովուրդ ջան, բայց մարդիկ արտադրությունը աճացնել են, չէ՞ որ աճացնում ա բանը։ Երբ որ տեսնում ենք, որ կառավարության կողմից արտոնություն ստացած, հա, եւ նրանք ՔՊԻ-ն են։ Ովքեր, մենակ ՔՊԻ-ն, հա, գիտեմ ինչ եք ասելու։ Դիտողը չգիտի։ Ասեք։ Հինգերորդ անգամ դուք այսօր իմ հարցը չեք թողնում։ Ոչ, Նարեկ ջան։ Պարոն Եղոյան, երբ որ տեսնում են ՔՊԻ-ն ա նվիրատվություններ անում, Իմ քայլը հիմնադրամին է նվիրատվությունը, ինչպես այդ մասին չբարձրաձայնենք, հարկատուին տեղյակ չպահենք, թե իրան Ասեմ, ես տեսա բանի հետքն էր, թե Infocom-ը, որ մեկի վերլուծությունն էր։ Տեսա, ասում է 200 ընկերություն ստացել է մաքսային արտոնություն, 15-ը արել են բան, նվիրատվություն։ Բա այն 185-ը ինչ են արել։ Այն 185-ը ինչ են արել, ժողովուրդ ջան։ Այսինքն, եթե 200-ից 15-ը չի կարող այս պետությունում գտնվի մի 200 ընկերություն, մյուս չստացածներից, մաքսային արտոնություն չստացածներից, էլի չկա 200 ընկերություն, որից 15-ը մեր համակիրն է։ Բա այն 185-ը ճնշման տակ չեն եղել, նրանք քաջ են, անվախ են, հա, այսինքն կառավարությունը 200-ին ճնշել է, 15-ը կոտրվել, վախեցել են, այն 185-ը դուխով մնացել են իրենց տեղերում անսասան։ Դա սխալ վերլուծություն է, բա կլինեն, բա ձեռնարկություններ են։ Այդ մարդիկ էլ տեսել են, որ նորմալ շնչում են։ Այս կառավարությունը ոչ մեկ չի գնում նստում բկներին, ասում, այսքան լևի տու, այսքան պռավի տու, բանս ավտոյից բենզին է լցնու, բան անեմ, այն անեմ։ Այդ բիզնեսմենը տեսնում է, չէ՞, որ այո, իր գործերը լավացել են, այո։ Հետևաբար իր աշխատողների գործերն են լավացել, հետևաբար բոլորի գործերն են լավացել։ Հա ինչի բա ում գնա ինչ-որ բանի օլիգարխի նվիրատվություն անի, ինքն իր ջեբը։ Պարոն Եղոյան, երբ քան որ արդեն Վենսի, Ժորժ ջան, դուք ազատ եք, Էսա ուղիղ էր։ Հա, Վենսի այցը Երևան եւ Բաքու օրակարգերը, քանի որ արդեն պարզ են երկու կողմին էլ, դուք ինչպես կգնահատեք։ Հայաստան այցը կգնահատեմ հրաշալի։ Դուք տեսաք ինչի մասին էր խոսքը, ահռելի ներդրումների մասին, ահռելի մեծ կարևորության թույլտվությունների մասին, այդ թվում չիպերի, գեր ժամանակակից չիպերի արտահանման թույլտվության մասին, որից կարող են օգտվել մեր IT ընկերությունները, այդ թվում արհեստական բանականության մեջ 4 միլիարդ հատուկ այդ մարդը այնքան բան արեցիք, նորից այդ մարդը շեշտեց օդակայանում, որ 4 միլիարդ մինչև հատուկ որ բան չանեք, չկտրտեք, ասեց մինչև 4 միլիարդ դոլարի ներդրում արհեստական բանականության մեջ Nvidia-ով եւ այլն, ստեղ իրանց գործընկերներով։ Ուրեմն դրոնների վաճառքի եւ ընդհանրապես ռազմատեխնիկայի վաճառքի թույլտվություն, ինչը մենք չունեինք առաջ, մենք չէինք կարող դա անել, եւ միջուկային էներգետիկայում համագործակցություն դեռ կորոշվի, թե ոնց։ Ադրբեջանի հետ կապված, օրինակ, ասում են, այնտեղ հավասարվեց, հա, Հայաստանի եւ Ադրբեջանի կարգավիճակը Միացյալ Նահանգների հետ գործընկերության հարցում, որովհետեւ չունեին ռազմավարական Այդ թող հավասարվի, այդ թող հավասարվի, ում են խանգարում։ Այսինքն մենք գնանք իրանց ասենք ինչի եք նրանց հետ լավ, այդ մարդիկ, այսինքն մենք գնանք Ամերիկայի Միացյալ Նահանգներին, ասենք իրանց դաս տանք, թե իրանք ում հետ պետք է ռազմավարական գործընկեր, բայց այդ ավելի լավ երաշխիք, այն որ ուր է, որ ասում եք խաղաղությունը երբ է ավելի հիմնավորվելու, բա ինչքան շատ է բալանսը տարածաշրջանում, այնքան խաղաղությունը ինչ է, խաղաղությունը բալանս է։ Դրանք համարյա թե հոմանիշներ են, չէ՞, խաղաղություն եւ բալանս բառերը, համարյա թե կարելի ասել հոմանիշներ են։ Ինչքան բալանսավորված, այնքան հանգիստ, այնքան խաղաղ։ Դուք ինչ եք ուզում, Ամերիկան, ասենք, Ադրբեջանի հետ ունենա վատ հարաբերություն, Հայաստանի հետ ունենա լավ հարաբերություն, այդ դեպքում ինչ եք կարծում, Հայաստանում կլինի խաղաղություն։ Օրինակ։ Մեկնաբանվում է, պարոն Եղոյան, օրինակ Ադրբեջանի հետ բանը ավելի այսպես ամուր համագործակցության օրակարգ, քան Հայաստան, նման գնահատականներ հնչեցին։ Չգիտեմ ինչի հիման վրա է, մենք, ես չգիտեմ, հիմա նա ուրիշ պետություն է, մենք ուրիշ պետություն ենք։ Հիմա կարող է օրինակ մի հատ նավթային համաձայնագիր կնքած լինել։ Հիմա մենք որ նավթ չունենք, որտեղից նավթային համաձայնագիր կնքենք։ Մենք ունենք լավ IT ընկերություններ, չի բերի համաձայնագիր են կնքել։ Այսինքն մենք, ես մի անգամ էլ եմ սա ասել, մենք հո բան չենք, հո իրանց հայլային արտացոլումը չենք։ Կանգնենք հայլու առաջ, տենանք իրենք ինչ անում են, մենք կրկնենք հակառակ ուղղությամբ, հայլու նման։ Մենք պետք է մեր շահերին նայենք, ինչ կարա, ինչ մեզ պետք ա եղել, մեզ պետք ա եղել դրոն, առել ենք դրոն, մեզ պետք ա միջուկային էներգետիկա։ Բացել են, ասում են, ժողովուրդ ջան, եկեք, եկեք վերցրեք ինչքան պետք ա։ Էս արժի էսքան, էս արժի էսքան, այն մեգավատը էսքան, այն մեգավատը էսքան։ Հիմա էլ բողոքում են, ասում են, ոնց, էդի փող պտի տանք դրա համար։ Մեզ չեք բերելու, նվիրեք մի հատ ատոմային ռեակտոր։ Սա աբսուրդ չի։ Հստակ է, որ Միացյալ Նահանգներն է կառուցելու մոդուլային։ Հստակ է, որ մենք ունենք հնարավորություն Միացյալ Նահանգներից գնելու, ինչը առաջ չկար։ Այսինքն ձեռք բերելու։ Միացյալ Նահանգների, չէ, ես ասում եմ, թե ինչն է հստակ։ Հստակ է, որ մենք, իսկ թե որը, մի այնտեղ տարբեր ընկերություն, տարբեր տարբերակներ կան, տարբերակները դեռ քննարկվում են, բայց նորությունն այն է, որ մենք ունենք արդեն նաև ամերիկյանը ձեռք բերելու հնարավորություն։ Ռոսատոմի տնօրենի վերջին հայտարարություն, Գալուզինի վերջին հայտարարությունից հետո ըստ էության Նիկոլ Փաշինյանը կորոշի իր ջերմ ընկերոջից, Վլադիմիր Պուտինից ձեռք բերել, հա, այդ ատոմակայանի գործարքը ռուսների հետ անել։ Okay, այդ բանը, այդ հումորային հեգնական այդ բանը անտեսենք ուղղակի։ Երեկոյան չասեցի իմ ջերմ Հասկացա, բայց դուք հիմա դա կրկնում եք մի քիչ հեգնանքով։ Okay, բան, okay, տեսեք, ռուսներն էլ ունեն իրենց առաջարկը, իրենք մի քիչ ավելի մեր խոշորն են առաջարկում, մեր մոտեցումն այն է, որ մեզ պետք է մոդուլային։ Դա կապված է մեր ցանցերի առանձնահատկության հետ։ Դուք միջուկային, դուք ես գիտեմ այդ փորձագետներին, ես գիտեմ այդ փորձագետներին, ես գիտեմ այդ, գալիս եմ, հեսա կասեմ, ես գիտեմ այդ փորձագետներին, ես գիտեմ իրանց, ուրեմն մենք, սա նես չէ, որ վաղն է լինելու, մենք հələ մինչև 2036 թվականը ժամանակ ունենք և հա, տեսեք, դա կապված է մեր ցանցերի առանձնահատկության հետ, մեր էլեկտրական ցանցերը նաև այն բանի պատճառով, որ ժամանակին նորմալ չեն վերանորոգվել և նորմալ պատշաճ, ուրեմն, կահավորումը չեն ստացել, այո, այո, նաև, ոչ միայն, չէ, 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 ես ասում եմ նաև, բայց նաև իր բնական լիմիտացիաների պատճառով կարող է տանել որոշակի ծավալի էլեկտրաէներգիա։ Եվ երբ մեկ աղբյուրը էլեկտրաէներգիայի գալիս է չափազանց մեծ, երբ մեկ բաժինը գալիս է չափազանց մեծ աղբյուրից, ինչպես օրինակ մեր հիմիկվա 440 մեգավատանոց ատոմային ռեակտորն է, դրա անջատելու և միացնելու ժամանակ, գիտեք, տարին մեկ անգամ անջատվում է, այնտեղ պրոցեսներ են տեղի ունենում, այդ ամբողջ 440 մեգավատը դու ուրիշ տեղից պետք է բերես ցանց, այսինքն պետք է ջեկը միացնես, շատ գազ վառես, շատ վճարես դրան, ինքը քիչ մոբիլ է ավելի, քան մոդուլայինը։ Մոդուլայինով կարող ես 100 մեգավատ, 200 մեգավատ անջատել, միացնել, ցանցը ավելի ճկուն է դառնում։ Գործարկված է դա պարզապես, դեռ որևէ երկրում չի գործում։ Հայաստանում, եթե որոշում կայացվի, որ դա է տեղադրվում, անպայման փորձարկվելուց հետո կլինի։ Եվ պարոն Եղոյան, Նիկոլ Փաշինյանը, որ ասում է Վլադիմիր Պուտինի հետ ջերմ հարաբերություններ ունեմ և այլն, ամբողջ աշխարհը, քաղաքակիրթ աշխարհը Վլադիմիր Պուտինին համարում է ռազմական հանցագործ, կա Հաագայի դատարանի այդ վճիռը և այլն։ Նիկոլ Փաշինյանը ներկայանում է ժողովրդավարության ջատագովի դիրքերից, ընդունելի է ժողովրդավար և բռնապետ ջերմ հարաբերություններ ունենալ։ Ընդունելի է քո պետության շահերը սպասարկել այնպես, ինչպես որ դա հնարավոր է այն միջավայրում, որ դու ապրում ես։ Ռուսաստանը մեր մեծ տարածաշրջանում գտնվող պետություն է, և մենք Ռուսաստանի հետ ունենք նորմալ հարաբերություններ։ Մենք, կներեք, այդ ես մեկ-երկու տեղ մեկնաբանություններ տեսա, այդ էլ ասեմ, որ վայ, էս ինչ ա ասում, մենք Ռուսաստանի թշնամին չենք լինելու, այսինքն ինչ պիտի թշնամ, այսինքն այդ ասողները ինչով են մտածում ընդհանրապես, ինչով են մտածում։ Այդ ասողները գնում իրանցից ուժով 10-15 անգամ մեծ ուժի հետ գնում թշնամանում են իրանց ոտով առանց բանի, հա։ Եվ ինչ ասեց վարչապետը, ասեց մենք մեր շահերն ենք սպասարկելու։ Մենք երրորդ կողմի շահը ընդդեմ մյուս երրորդ կողմի չենք սպասարկելու։ Մենք միայն մեր շահերն ենք սպասարկելու մի հատ այն կողմի հետ, մի հատ այն կողմի հետ, մի հատ այն կողմի հետ, մի հատ այն կողմի հետ։ Եվ պարոն Եղոյան, ժողովրդավար Հայաստանում ԱԱՑ-ն քահանաների տեքստը խմբագրելու փորձերից հետո հիմա էլ օտար պետության քաղաքացիներին է սկսել ահաբեկել։ Իրանցի մի աղջկա, որը բողոքում է։ Ես լսել եմ այդ տեսա այդ վերնագիրը, բայց ես չգիտեմ դա հավաստի է թե չէ։ Ես գիտեմ, որ բերման են։ Ես գիտեմ, ես որտեղ այդ աղջկան մահապատիժ է սպասվում։ Հա, ես քանի որ աղբյուրը մեկն է, քանի որ աղբյուրը մեկն է, պետք է ճշտել այդ լուրի իսկությունը։ Ես գիտեմ, որ այնտեղ, այսինքն իրանց այդ ցույցերի հետ կապված, նու, այսինքն հարթ չի իրավիճակը, հասկանալի է, գիտեմ, որ մարդիկ էին բերման ենթարկվել, դա էլ է հասկանալի, բայց այստեղ էլ առաջին հերթին ես այդ աղջկա մասին հիմա չեմ ասում, չասեք Եղոյանը ասեց, ընդհանուր այդ երևույթի նկատմամբ վերաբերմունքի մենք պետք է շատ շատ բալանսավորված մոտեցում ցուցաբերենք։ Ինչը եւ անում ենք, հետ ուղարկելու հետ կապված ես չգիտեմ այդ աղբյուրի իսկությունը։ Ես չգիտեմ դա ով է ասել, ճիշտ է ասել, սխալ է ասել, ասել Ազատությանը։ Որ իրան ասել են քեզ հետ կուղարկենք։ Դա ըստ իրեն ասել են, ասել են կուղարկենք Իրան, այն ասում է այն մեկն էլ ասեց կամ էլ Ադրբեջան։ Վախացնում են։ Դե այդ ասելու դե օքեյ, դե մի քիչ հասկանալ է, որ մի քիչ լուրջ խոսակցություն չի եղել։ Չէ, երբ որ խաղաղ բողոքի ակցիան, որ Հա, բայց բան չի եղել խաղաղ։ Ճնշվելու հարց չի, իրանք ուզում էին երթան։ Ասում են ստատուս մի գրի, Instagram-ում story մի արա, մի գնա Իրանի դեսպանատան մոտ, մի բողոքի։ Չէ, դեսպանատան մոտ գնում են, ուղղակի երթը թույլ չտվեցին անել, եկեք ճիշտ ձևակերպենք, երթը թույլ չտվեցին անել։ Եվ ասում են, քեզ բայց դեսպանատան մոտ հավաքներ դեռ անում են, չէ՞։ Հա, բայց կանչում են ԱԱՑ-ում եւ սպառնում են, սա մտահոգիչ չէ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը պահպանում է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության հետ կապված շահեր։ Պարոն Եղոյան, Եվ անում է դա ճիշտ։ Իհարկե շատ գովելի է, որ բալանսավորում ենք ուզում եւ չենք ուզում երրորդ երկրի համար այն մյուս երրորդ երկրին վնասել, այնուամենայնիվ դուք կարծում եք որքան ինչ արժեք է իրենից ներկայացնում Հայաստանը որևէ խոշոր գերտերության համար, որպեսզի թույլ տա, որ Հայաստանը բալանսավորի իր հարաբերությունը։ Տեսնում եք էլի, հիմա այն դուք էլ հո բանը չեք, անհավատ Ղուկասը չեք։ Տեսնելուց հետո էլ նա գոնե տեսնելուց հետո հավատաց։ Բայց տեսնում եք էլի չեք հավատում, էլ ինչ անենք։ Մի հատ էլ ուզում եք Թրամփը գա Երևան նույն բանը ասի, հա։ Էլ ինչ եք ուզում։ Էլ ով ասի։ Կողմնորոշում չի լինելու, շարունակում եմ բալանսավորված։ Միանշանակ բալանսավորման եւ բալանսավորված, հենվելով Հայաստանի Հանրապետության շահերի եւ հարգանքով գործընկերների շահերի նկատմամբ։ Մեր կարմիր գծերը եւ մեր շահերը պահելով իրենց շահերին թշնամաբար չվերաբերվելով։ Շնորհակալություն։